Իշխանությունն ասում էր, որ եթե իրենք չընտրվեն, պատերազմ կլինի, այսինքն հիմա Փաշինյանի իշխանության պահպանումը դուրս է գալիս Ալիևի սրտով է։ Սաղ տվեց, սաղ այն թուրքերի կնորդ է։ Ստեղ գնթունիկին նստած եմ, սաղ թուրքերեն են խոսում։ Ես հիմա կլինի։ Այ կտենաք, հիմա կլինի պատերազմ։ Իսկ Ալիևի սրտով է այս վարչակարգի։ Հա, Ալիևի սրտով է։ Չէ, ինքը չի կարա պատերազմ ստեղծի, որտեւ ինքը փախնող է։ Ինքը պատերազմից շատ հեռու է։ Ոնց որ խոզը տուռնիկից, ինքն էլ պատերազմից։ Ինքը պատերազմ տեսած կա որ։ Քամի է։ Փուչիկը ոնց է փչում այդ բաստողում։ Նույնն էլ ինքը քամի։ Հիմա պատերազմ կլինի։ Եթե լի, առաջին հերթին ես եմ գնալու, առաջին հերթին հետ եմ բերելու։ Իմ կռված օր, ես վիրավորվածություն իմն է, պատերազմից է, ոչ թե իրանից։ Իսկ Ալիևի սրտով է, որ ինքն են վերընտրվել էլի։ Հա, ում սրտով կարա, հորս սրտով որմած։ Ալիևի սրտով է, բա ինչ, Էրդողանի, Ալիևի, ում սրտով պիտի լինի։ Սա Նախիջևան որ եկավ Սիսիան Գորիս սաղ տարավ, նոր կասենք։ Ես չեմ հավատում պատերազմ լինի։ Չեմ հավատում։ Ոնց կարա ինքը չընտրվի, պատերազմ եղնի կամ ինքը ասենք ընտրվա, պատերազմ չի։ Չէ, դա խոսակցություն ա կող։ Ալիևն ով դառավ, որ մենք պետք է Ալիևի սրտով էթանք կամ էսի Ալիևի սրտով է։ Դե մեր դեմ պատերազմող երկրի ղեկավար Ալիևն։ Դե ինչ կապ ունի, շատ էլ Ալիևն ա մեր թշնամին։ Գլուխ պատին ա տվել։ Ինչ խաղաղության մասին ա խոսքը, սաղս էլ գիտենք, մեր թշնամի թուրքը երբեք, երբեք ինքը խաղաղ չի կարա ապրել։ Իսկ որպեսզի իրա բերանը փակենք, մենք պիտի ուժեղ լինենք։ Դրա համար զենք ա պետք, գիտելիքներ ա պետք, հզոր տնտեսություն ա պետք։ Ղալաթ ա անում, ինքը քանի կա պատերազմ լինելու է։ Վсё։ Պատերազմը ոչ Փաշինյանի ձեռն ա, ոչ է մեր ձեռն ա։ Ընդ վերևները մարդիկ կան, պատերազմը կլինի թե չի լինի։ Ամերիկան ոնց անում Տրամպը։ Անում ա, չէ, ուժ ունի, անում ա։ Ինքը ուժ չունենք, մենք սպասելու ենք մեծ պետությունների խաղին։ Ճար չկա, ինքը ինչ ուզում ա, թող երգի։ Պատերազմ չի լինի։ Ինքը որ ուզենա կսարքի։ Պատերազմ կլինի։ Ինչի՞ պիտի պատերազմ լինի։ Հետո ո թողելու պատերազմ լինի։ Գիտեք, հեշտ ա տես պատերազմ լինի։ Իսկ Ալիևի վարչակարգի սրտով էր մեր ղեկավարի վերընտրվելը։ Այո։ Այո։ Որովհետև ինչ ասում է, ես էլ անում ա։ Ինչի՞ պիտի չհամաձայնվի։ Ես էլ չեմ լսի, հանկարծ մի բան ասեն ու էսի դեմ լինի։ Ալիևի վարչակարգի սրտով է, որ մեր կառավարությունը։ Բա իհարկե, բա իհարկե։ Իրանց կամակատար։